իմ սիրուն աղջիկ, գիտեմ, որ չես ներում ինձ, բայց նորից ու նորից ուզում եմ, որ ներես։ Պատկերացրու հանդիպման ա գնում։ Մի ոպե ասեմ ում հետ։ Ասո։ Վլադի։ Կարա իրա բարերով ասեմ, մի խոսքով նենց տպավորություն էր, ոնց որ ինքը տեղյակ ա քո գեներից, գիտի օրինակ ովքեր են քո ծնողները։ Կարթա։ Be my friend, այսինքն դարձիր իմ ընկերը։ Ձյան, ես ուզում եմ, որ դու դառնաս իմ կյանքի ընկերը։ Բաժանվենք, հա բաժանվենք, հոգնա արդեն։ Ուզում ես բաժանվենք, կբաժանվենք։ Բալեն։ Հաշվի ես պայից բաժանված աղջիկ ես։ Կույր աշխարհ, այսօր, Armenia TV-ի եթերում։